Ուտենց։ Նա նոր տրեյնինգ է, դա հետո կգալի, հա, չէ։ Այս վերևի գից ներքևի գից, այսինքն ինչ որ ունենք այստեղ, նույն բանը պետքա օտար մարդներ տեսնի, հա, չափում ես ներքևից ես դրել ոնց, այդ արդեն դու գիտես չափը։ Գծերը վրա պետքա ունենաս եւ գոտին դեկալ ունենաս, հա, որովհետեւ պետքա կտրեն, չէ՞ ձևը։ Ինչի՞ հիմա վրա այն ձևում է տա։ Ես դե բան եմ արել, 4.5 եմ արել, կասոլենտայի նման սարքել եմ կողքերը։ Դու կարաս սկիբով տաս, ոնց սրանք են, հա, նա եկավ սենց, գծերը հետևը, դու այս քանը գծում ես, ու սկիբ ես ծալք ես անում, հա, հետև ծալք, որովհետև եթե խանութ հատ գնալի ինչ-որ մեկ իրա համար կտոր առնելու, թի վրա դուք բան եք անում, չէ, ռասկլատ եք անում, այդ արդեն հետո համակարգչով շատ լավ կա, դետալները կա, կտորի լայնքը տալիս են, բերում սկսում են դասավորել, ասում են չէ, այնտեղ, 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 մինիմալ, որ ընտրեն ինչքանա պետք մի հատ կուսկայի համար։ Մեր պատմական յուկա է։ Սրա մեջ որոշեցինք չտնել։ Չտնել, չէ։ Բայց դրա ավելի սիրուն չէ՞ լինի։ Հա, դրա ավելի բանա, հստակ ու կոկիկ է իրեն։ Հիմա իրա դեկալները կան, հա, էսա։ Էսի դա, էսի գոտինա։ Եկես է բանա, որսեք։ Այդ բանը կակետ կա։ Որտեղ հենց նայում ես, լիքը բան է տեսնում։ Այստեղ ես նայ։ Տեսնում ես, որ այսպես կորեկելա, հետո կոստումած մտելա մեջ։ Հա։ Այստեղ դիցը մի քիչ շուտ փառում է այս այդպես քիչ կոմինտը։ Տեսնում եմ, որ այստեղ շատ սուր է վերջանում, հա։ Այստեղ դիքում ինչքան է մասշտաբը, ինչու՞ մոտ փոքր է, ես տեսնում շատ ուղի, բայց շարժման մեջ դիցը շատ ուղի չի կարող։ Այս հա, ես կանոնի ուղիվ հից չի սենցրած, մեր ոտի կարոստացքնը, որ պարձայք դեր չի կանցրի։ Սրանք իրար վրա են կալիս, այդ լավ չի, հա, ես եթե ես տակի բանը բրնում եմ, ես ոչ կան։ Նրանն է բռնում, մի քիչ իրա դեր է գալիս։ Երևի տակը ինչ որ բան սխալվել է սանդի։ Հա, դե սենց չի երևում, բայց պատկերացիր ինչի մասին է խոսքը։ Հիմա սրա ծալքերը մի քիչ ինչ որ մի բան ստեղ լավ է, հասկանալի է, որ ունես։ Եթե տենց է, ինչի են սրանք էս ձևը։ Իրա լեկալը բացել եմ, գրել եմ, գրել եմ։ Ինչա որ ունեն, ես պետքանալ ու ինքը։ Այդ կոդինին ես հիշում եմ իմ բան, կաբատի ներքևի հատվածը, ինչեք ծում, ինքը ուղիղ կծում է։